Սիվիլնետի նկարնող խումբը գորիսում է։ Քաղաքապետ Արուշ Արուշանյանը միացել է մի շարք համայնքապետերի պահանջին, այն է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Զրուց են քաղաքացիների հետ հասկանալու, թե նրանք ինչ են կարծում այդ պահանջի վերաբերյալ։ Կոնկրետ ես չեմ պահանջում ոչ մի հրաժարական եւ չեմ ուզում խառնվել նույնիսկ այդ հարցերին, բայց գտնում եմ, եթե համայնքի ղեկավարը նման որոշում է կայացրել, դա իր անունից է ներկայացրել։ Կարծում եմ, որ եթե ներկա ընդդիմությունը պետք է իշխանության գլուխ գա, ավելի լավ չգան, քան թե նրանք։ Հələ ոչ մի բան պարզ չի։ Այդ մարդը հələ հարցեր ունի անելու, մեղավոր է, մեղավոր չի։ Իսկ իրանից ուրիշ ում պետք է ընտրեն։ Վազգե Մանուկյանի։ Վազգե Մանուկյանը ինքը իրանք ունի վարչապետ դառնալու։ Իրանք շատ բաներին արել, մենք լավ գիտենք։ Այո, իսկ դրա համար հələ թո պարզվի։ Քեզ մարդ հələ մնա, ժողովրդի ընտրի աննա։ Հետո կորոշենք։ Ես իրան հետ համամիտ եմ։ Իսկ վարչապետ երաժշտական մասով չեմ տեսնում հələ։ Ինչու՞։ Հələ շուտ է։ Ասում են, որ պատերազմի հիմնական մեղավորին։ Շուտ են ասում։ Մեր երեխան էլա մահացել։ Այո։ Ծնողազուր կա եղել։ Մայրը մահացել է 6 ամիս ամնացել ծառայության։ Նորից տարել են բանակ։ Հերը մահացած, մայրը մահացած 20 տարեկան։ Տանկ խփող է եղել։ Տանկից Ջաբրելի չաստում է եղել։ Նահանջել են անտառները, վերջի զինադադարի ժամանակ դուրս են եկել ելել որ տանկ խփեն երեխեք, հələ հետները հրամանատար չի եղել։ Այդ խփելուց հետո 10 քան հոգի վիրավոր ոտը կտրված տեղափոխել են Երևան։ Այն իրան նեղ մի քանի ավտոցեր կա որ վիրավոր են չեն իմանում, նոր զանգել են ասում են Արմեն չի ասել մահացել է։ Մարդիկ իմանում են այդ տղան ինչ էր արի։ Գորիսեցի Արմենչիկը։ Հա, իսկ դուք ասում եք Փաշինյան։ Փաշինյանն էլ է մեղավոր, ես դեմ չեմ։ Շատ բաներ կա, ստրատեգիական չենք ուզում խորանալ, որ ինքը կարող չի հասկացել, չի անում, այն մեկը չի անում, ուրիշ բան չի կրակում։ Բայց այս րոպեն ես ուրիշ հələ տեխնատո այն մնացած միտինգավորների մոտ չեմ տեսնում, ոչ Լևոն Պետրոսյան, ոչ Վազգեն Մանուկյան, ոչ ամեն ինչ։ Եղավ, այս մեր հողերը Լևոն Պետրոսյանի օրոք է, որ պիտի հանձնի։ Որոշեցել է ռուսական դպրոցերը փակել է ինքը առաջի անգամ որ դարձա թակավոր։ Այդ պատերազմները Իրանից է սկսել։ Իսկ այն ժամանակ միջև քուր գետը որ մերոն գնային կտրեին գետո, այս պատերազմը երբեք չի լինի։ Փաշինյան, Փաշինյան, Փաշինյանին հետո կբռնեք Փաշինյանին։ Հələ մեր գերիներին հետ վերցրեք։ Հələ ժվոյ են, մի հափուր ժվոյ մարդ եք մնացել։ Այսք վարչապետի հրաժարականը, այսինքն այս բանին կողմ չեք, այսինքն ես կողմ չեմ, ես կողմ չեմ։ Վարչապետը թումնա իրան տեղում զորա մասերում թո կանոնավորին, թո զինամթերք բերեին, ակուրատնի ոչ թե ուտեին, խմեին, որ հազար պատեր ստեղծեին։ Արդեն 15 օր ենք ստեղ ենք, ոչ մի ձևի ասենք դրամական ասենք օգնություն հիմա չեմ կարող ստանալ, որտեղ լա չլա հենց հիմա ոչ անկախա, ոչ մարդիկ ընդեղ մտնում են։ Ես հիմա աշկով անձամ տեսել եմ, որ թուրքի կալոնաներ սով ոնց է գնում գալիս։ Ես չեմ կարող այնտեղի ընտանիքի հետ երեխեքի հետ մնամ։ Իսկ ինչ եք կարծում իրավիճակի մասին, ներքաղաքական մասնապես այս ամենի համար մեղադրում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պահանջում նրա հրաժարականը։ Ոչ, 10 տարի առաջ, այդ ամեն ինչը 10 տարի առաջ է եղել։ Այդ բոլորը, այդ ամեն ինչ տեղյակ է, այդ 10 տարվա պատմությունը մենք հասարակյուղացիներս գիտենք, որ 10 տարվա առաջ ինչա կատարվել այս տարածքում։ Մենակ ափսոս մեր տղաներով։ Ինչ կարող եմ ուրիշ ասել, ոչինչ պետք չի ասել։ Ես համաձայն եմ, որ մնա հրաժարական չտա։ Ես վարչապետը մեղավոր է, չպիտի յատ շրջանին տար ադրբեջանցին։ Հիմա առաջարկում եմ, որ ընտրվի ժամանակավոր կառավարություն Վազգեն Մանուկյանի ղեկավարությամբ։ Մեկ, ես համաձայն չա, որ Վազգեն Մանուկյանը վարչապետ։ Ես համաձայն չեմ։ Հələ Նիկոլ այնի քան թե Վազգենը։ Լավ։ Պիտի ինքը հրաժարվի, ոչ թե ինքը պարտված առաջնորդ է ինքը։ Այդքան զոհ տվալա։ Մեր ասացը հայկական մեր հողերը սաղ տվալ հակառակորդը ինչու է դի։ Ես Ղարաբաղցի եմ, բնիկ Ղարաբաղցի եմ, սորվա իր իմ սեփականը ասած, իմ հողս, իմ սուրբ հողս ցախալ հակառակորդը։ Այսօր սաղ ասած սաղ Ղարաբաղցի ասած, աս թափառական տարած ասած։ Հիմա նա ոնց կարող է նա թորենը ստեղ ղեկավարի ցավը տալին։